ենթադրում ենք, Օնիկ Գասպարյանը որոշում է կայացնում, ասում է, լավ, մամուլի ասուլիս եմ կանչում, պատմում եմ։ Ինչ եք սպասում, մտածում եք, դա Օնիկ Գասպարյանը պիտի գա, սենց։ Հարգելի ազգ, ուզում եմ ասեմ, որ իրոք մենք պայմանավորվել ենք Նիկոլ Փաշինյանի հետ, կամ չգիտեմ, երրորդ ուժերի հետ, ու որոշել ենք Ղարաբաղը հանձնենք, հա։ Էդ եք սպասում։ Դա ինչ եք սպասում։ Օնիկ Գասպարյանը որ սկսի խոսալ, ինքը սկսելու է խոսալ 90 թվականներից, 90 թվականներից վերջը։ Հայաստանը ինչ ճանապարհով է գնացել, ինչ եք ստեղծել բանակի համար, ինչ է ունեցել բանակը, որ պատերազմ սկսեց, ռազմարտադրություն ա եղել Հայաստանում։